իրոք կուզեի զոհված լինել, որ չտեսնեի այս պահերը։ Որ գյուղում ես հասցրել լինես ազատագրված։ Ազատագրված։ Այս անգամ։ Այո։ Վաղու հասուն, Չլդրանում, Դրմբոնում, Մեհմանայում, շատ գյուղերում։ Միշտ, ասենք եթե ժամ 6-ին պիտի մարտը սկսել, դա 50-ականներին են։ Ես ժամը 5-ին արթնանում էի, լվացվում էի, եթե ջուր չէր ելնում ձմեռեր ձյունով էի լվացվում, անպայման հարդարում էի մազերս ու քսում էի շերտներ։ Տիկին Այդա, պատերազմի Արցախյան երկրորդ որ օրը դուք իմացաք, որ մենք պարտվում ենք։ Մինչև վերջի օրն էլ չեմ իմացել, որ պարտվում ենք, չեմ մտածել, որ պարտվում ենք, բայց երբ որ արդեն լսում էինք, որ ադրբեջանցիները հադրութում են, ադրբեջանցիները կարմիր շուկայում են, մենք տարակուսում էինք, անկեղծ ասած չէինք հավատում, դե մենք Մարտակերտ թալիշում էինք ու երբ որ արդեն լսեցինք, որ ադրբեջանցիները Շուշին են վերցրել, այդ ժամանակ միայն իմացանք, որ մենք պարտվում ենք։ Ձեզ համար որևէ ձևով բացատրություն ունի այն, որ օրինակ ձեր ուղղությամբ, հա, դուք չեք կանխատեսում մարտական գործողություններում մեր պարտությունը, բայց օրինակ նույն մնացած ուղղություններով, մասնավորապես հարավային ուղղությամբ, մենք այսպես ասած իրար հետևից ձախողում ենք։ Չէ, բացարձակ, ես հիմա էլ ես չեմ կարողանում հասկանալ, թե ինչպես, ասենք, այդպես ստացվեց էլի, որ մեր կողմը մենք կանգնած մնացինք, իսկ այն կողմը եկավ հասավ մինչև Շուշի։ Ոչ մի կերպ չեմ պատկերացնում դա։ Իսկ Շուշիի անկումը ձեզ համար ևս առեղծվածային է։ Շատ մեծ առեղծվածային, որովհետև դուք գիտեք մենք ինչ դժվարությամբ ենք ազատագրել Շուշին, ամբողջ աշխարհը զարմացած մնաց, որ ոնց կարելի էր այդ քերծի վրա գտնվող անառիկ բերդը ազատագրել, երբ որ այնտեղ բազում ադրբեջանցիներ էին դիրքավորված։ Ու ինձ համար այտենց էլ առեղծվածային մնաց Շուշի անկումը։ Իսկ ձեր մարտական ընկերները որևիցե բան ասում են, ինչը կարող էր պատճառ լինել Շուշիի անկման։ Նրանք էլ էին զարմացած։ Մենք որ ասենք զրուցում էինք իրար հետ, բոլորը զարմացած ապշահար էինք եղած, որ ոնց կարող է այս մի կողմում մենք կանգնել ու մնացել ենք, իսկ այն կողմում եկել հասել են Շուշի։ Դա հանելուկային բան էր սա։ Կարոտով եք հիշում։ Շատ ենք սիրել մենք Շուշին, հատկապես շատ ենք, մենք երազել էինք Շուշի ազատագրումը, երազել էինք, որովհետև գիտեք, Ստեփանակերտը Շուշիից ոնց որ ափի մեջ լինի, ու մարդիկ չէին կարողանում փողոց դուրս գալ, հենց Շուշիի բերդի պարիսպներից երեխայեր, մեծեր, կիներ արդեն սպանում էին, ուղիղ նավոտկայով, ուղիղ նպատակակետին խփում էին ու չէին նայում, թե ում են սպանում, խաղաղ բնակիչների մասին էր խոսքը, ու երբ որ վերջապես Շուշի ազատագրումից հետո Ստեփանակերտը մի կերպ շնչեց, իհարկե այդ ժամանակ էլ սկսեցին Աղդամից հեռահար ռմբակոծել, բայց երբ որ մենք Աղդամն էլ ազատագրեցինք, արդեն Ստեփանակերտը հանգիստ ջունջ քաշեց, այդ ժամանակ մնացին միայն սու ինքնաթիռների ռմբակոծությունը։ Ես որ վերադարձա այս պատերազմից, պատկերացրեք տարիներով Արցախյան պատերազմում էի, այդքան տառապանքներ, այդքան զրկանքներ, բայց հաղթանակով որ վերադարձանք, ես կարծես թե ես
սանատորիայից էի վերադարձել, բայց այս պատերազմից որ վերադարձա, բաժակը որ վերցնում էի, ձեռքս սենց դողում էր։ Տիկին Այդա, մենք վերջին անգամ հանդիպել էինք Արցախում պատերազմի ժամանակ, երբ դուք ձեր ուազով եկաք եւ ուղևորվում էիք դեպի Մարտակերտ, մենք ուազի մեջ զրուցեցինք ձեզ հետ ու հանդիպեցինք Կուսապատ գյուղում։ Ահա, վերջի անգամ Կուսապատներ արդեն։ Որտեղ եւ հաստատվել էիք։ Մինչեւ ամսի քանիսը մնացիք Կուսապատ գյուղում։ Դե Կուսապատ գյուղում մեր բազան էր, մենք բարձրանում էինք դիրքեր, հետո սմենափոխություն էր լինում, մի շաբաթ հետո մենք իջնում էինք, մյուսներ բարձանում, իրենք իջնում էին, մենք էինք բարձանում, այդպես մինչև նոյեմբերի 23-ը։ Նոյեմբերի 23-ին նոր վերադարձել եք։ Իսկ այնտեղ մարտական գործողությունների գնալուց առաջ ինչ էիք իրար խոստանում, ինչ էիք միմյանց ասում։ Հրաժեշտ էինք տալիս, չգիտեինք վերադառնալուց, քանի հոգով կվերադառնանք եւ պատկերացրեք նույնն էլ եղել է, երբ որ ես ազատագրական ջոկատներում էի կռվում Արցախում, մեր ամբողջ խումբը մարտի գնալուց առաջ իրար գրկախառնվում էինք, հրաժեշտ էինք տալիս, մարտից հետո հավաքվում էինք, որ տեսնեինք ով վերադարձավ, ով չվերադարձավ։ Իսկ այս պատերազմին շատերը կային, որ ձեզ հետ դիրքերից չէին վերադառնում։ Մեր ջոկատից մենք չվերադարձողներ չենք ունեցել։ Մենք շատ խոր խրամատներ էինք փորել, որը ապահով էր եւ ունեցանք մի 5-6 վիրավորներ, բայց հիմնականում կյանքին վտանգ սպառնացող վերքեր չէին, ձեռքերից, ոտքերից։ Դուք եք ցույց տալիս բուժօգնություն։ Հա, իհարկե, առաջին բուժօգնությունն էի ցուցաբերում, տանում էի գոսպիտալ։ Երբ Կուսապատ գյուղում էինք, մենք այնտեղ բարբերաբար լսում էինք, թե ինչպես է հակառակորդը տարբեր զինատեսակներով անդադար հրթիռահրետակոծում։ Դրանից հետո այդ հատվածում իրավիճակն ինչպես զարգացավ, երբ մենք միմյանց հրաժեշտ տվեցինք եւ արդեն պատերազմական գործողությունների ավարտն էր մոտենում։ Շատ էին ռմբակոծում Կուսապատ գյուղը, երևի իրենք արդեն գիտեին, որ այդտեղ բազա կա, ու սմերչով էին խփում, ինքնաթիռներ գալիս, ծանր բոմբեր էր գցում, գրադով էին շատ հրետանային ռմբակոծություններ լինում։ Մի անգամ ես այդ փոքրիկ Սանչաստը, որ դու տեսար Կուսապատում, այդտեղ սկսեց ուժեղ հրետակոծություն, հիմա ես դուռը բացել եմ, կանգնած նայում եմ, իհարկե թաքնվել եմ պատի հետև, բայց սենց նայում եմ, որ հենց այդ բուժմասի դիմացի, այդ լանջի ստորոտին սմերչը գցեցին ու ես առաջի անգամ տեսա, որ դա ուրեմն մի պայթում ա ու դրա մեջից դուրս են գալի տարբեր մի քանի տասնյակ երևի շարիկներ, բոմբեր, ու որը որ կողմ գլորում է, այնտեղ սկսում է պայթել ու սենց դոմ սկսում են պայթել, մինչև վերջին այդ փոքրիկ ռումբը պայթում է։ Իսկ էլի այդտեղ Մարտակերտի հատվածում, հա, երբ օրինակ մենք փորձում էինք գնալ Մարտակերտ կամ Մատաղից, կհիշեք այդ ջրբաժան ճանապարհը, Արցախ, Աջ, այնտեղ մեզ արգելում էին արդեն Մատաղիսի ուղղությամբ գնալ, դա պատերազմի գրեթե առաջին տասնօրյակներ, հա։ Միշտ էլ արգելել են այնտեղ գնալը, իհարկե այդտեղ մենք զապրավկա ունեինք բենզին լիցքավորելու համար, ես էլ էի մի քանի անգամ իմ ուազով գնաց եկե, բայց այդ բաց տարածքը շատ արագ էինք անցնում, որ ռմբակոծության տակ չընկնենք։ Եվ հենց այդ բաց տարածքով անցնելուց հետո արդեն ճանապարհը բաժանվում էր եւ մի ուղղությունը տանում էր Մատաղից, մյուսը Մարտակերտ։ Ուզում եմ ասել, որ մեզ արգելում էին դեպի արդեն Մատաղից շարժվել, նշելով, որ իրավիճակը այնտեղ շատ թեժ է, բայց բանից պարզվում է, որ Մատաղիսը արդեն գրավված է եղել։ Հոկտեմբերի 27-ին Մատաղիսը Թալիչ Մատաղիսը հոկտեմբերի 27-ին արդեն վերցված է եղել։ Ինչն է ձեզ ամենից շատ տանջում։ Երբ որ արդեն սկսեցին ադրբեջանցիները վերցնել Հադրութ, Մարտակերտի որոշ մաս, Մարտոնու որոշ մաս ու հասան, արդեն ինձ համար ես սկսեցի տատանվել, որ կհաղթենք, երբ որ
իմացա, որ Կարմիր շուկայում են ադրբեջանցիները, դու այդտեղ արդեն սկսեցի տատանվել էլի, կարող է պատահի պարտվենք։ Մինչև այդ ընդհանրապես մենք չենք մտածել, որ կարող է պարտվենք, այդ ժամանակ արդեն սկսեցինք տատանվել, որ կարող է պարտվենք ու երբ արդեն իմացանք, որ Շուշին են վերցրել ադրբեջանցիները, արդեն հասկացանք, որ պարտվել ենք։ Արցախում երբ մենք զրուցում էինք, դուք ասացիք, որ նռնակ եք կրում ձեզ հետ։ Այնտեղ ձեր խմբում, որ գերի ընկնելուց Աստված չանի, որ կենթանի գերի չընկնեք։ Բոլոր պատերազմների ժամանակ եղել է ինձ մոտ նռնակն է, բայց ես միշտ մի նռնակը պահել եմ ինձ համար, որովհետև ես իմանալով ադրբեջանցիների վայրագությունը, ես պատկերացնում էի, որ առանց այդ էլ իմ նկարների տակ ադրբեջանցիները ինչեր էին գրում, մորթելու ենք, սպանելու ենք, գլուխը կտրելու ենք, անգամ գլխի համար գումար էին խոստացել ու ես գիտեի, որ եւ բացի դա էլ, երբ որ դեռ 90-ականներին տեսնում էի, որ մեր դիակների գլուխներն են կտրետարը, երբ որ նահանջում էին 52-ը անընդհատ, չենք հասցնում դիակները դուրս բերենք, հետո որ առաջ էին գալիս ու այդ ազատագրում մեր նահանջած տեղերը, տեսնում ենք մեր դիակները արդեն գլխատված էին, այն մեկի գլուխն էլ այնքան էին ֆուտբոլ խաղացել այդ գլխով, որ մնացել էր մի հատ 4 գանք այնտեղ ընկած։ Ես արդեն պատկերացնում էի, որ եթե հանգարց ես գերինգնեմ, ինչ է ինձ սպասվում։ Դե ես իհարկե եթե գերինգնեի, պիտի անպայման ծանր վիրավոր գերինգնեի։ Ու ես միշտ մի նռնակ պահել եմ ինձ համար, որ ես կենթանի գերի չեմ ընկնելու։ Մի անգամ Մարտակերտի շրջանում այդպես մի պահ եղավ։ Ես մենակ մտածում եմ, մենակ թիկունքից ինձ չվերցնեն։ Մի հատ sense հաստ բնով ծառ կար։ Մեջքս խփեցի այդ ծառին, այս ժիլետիս կոճակը հարցակեցի, այդ օղակը հանեցի դուրս, որ պետք կլինի նռնակի, որ հանգարց էլ չքանդեմ, չհասցնեմ, միանգամից գրպանիս մեջ քաշեմ ձգանը, ինքնացիք սենց պահած, դե որ մենք անտառի մեջ ման էին գալի, 4 ճյուղերը մեր ոտքերի տակ կոտրվում են, ու ես մտածում եմ, հենց թիկունքից 4 ճյուղ կոտրվեց, ես օղակը քաշում եմ։ Այդպես կանգնած եմ, այնքան ուշադիր եմ այդ արահետին նայում, որ բան չեմ տեսնում։ Մեկ էլ մի հատ 4 ճյուղ կոտրվեց։ Ես մատս մցրեցի օղակի մեջ ու մինչև այսօր զարմացած եմ, թե ոնց չքաշեցի օղակը։ Մտածում եմ երևի կյանքը թանկ է, էլի։ Ուրեմն այն պահին, որ ես արդեն ուզում եմ ձգեմ օղակը, մի հատ մեծ թռչուն երևի արծիվ էր։ 4 ճյուղի վրա էր կանգնած, ինքը որ թևերը թափառում է, որ թռնի, այդ 4 ճյուղը ոտքի տակ կոտրվում է։ Ու ես մատս մցրել եմ, բայց չեմ ձգել օղակը, ու որ տեսա թռչունը թռավ, ես հասկացա, որ իր ոտքի տակ դա կոտրվեց։ Այդ ժամանակ ես մենակ զգացի, որ այս կրծքիցս մի հատ սենց գուն պոկվեց, սկսեց իջնել ներքև, մինչև ծնկիս մեջ։ Ես հասկացա, որ դա վախն էր։ Ես վստահ եմ, որ դուք պատմությունների պակաս չունեք։ Սակայն կխնդրեմ ձեզ մեզ փոքր-ինչ մանրամասներ ասել կամ վերհիշել, հարցադրում այսպես անեմ, Արցախում ծնված ադրբեջանցու հետ կապ ունեք։ Դա 1993 թվականի փետրվարի վերջ կամ մարտի սկիզբն էր։ Մենք պիտի մտնեինք Քարվաճար։ Չարեկտարում միանալով, մենք Աղդաբանից իջանք Չարեկտարում Մոնթեի հետ միանալով ազատագրեցինք Դադիվանքը ու շարժվեցինք դեպի Քարվաճար։ Այդ ժամանակ Քարվաճարի մատույցներում ռազմետկան եկավ, ասեց ավո, Օմարի լեռնանցքը փակել են թուրքերը, լրիվ խաղաղ բնակիչները մեջն են։ Ավոն 8 լեզվով խոսում էր։ Ինքը ընդհանրապես չէր գերուն շատ, ոնց որ ես էի վերաբերվում, տենց ինքն էր վերաբերվում, Ավոն կապվեց նրանց հետ ռացիայով, ասեց, տեսեք, ես հիմա պիտի Քարվաճար մտնեի, բայց ես չեմ ուզում խաղաղ բնակիչ կոտորել, բացեք Օմարը, թող գնան խաղաղ բնակիչները, ձեզ 12 ժամ ժամանակ եմ տալի, առավոտը ես մտնում եմ Քարվաճար։
8-ին։ Ու մենք ուղիղ առավոտյան 8-ին մտանք Քարվաճար։ Ես բարթացա այնտեղ մեր միջոկատը Մուրուք Ռաֆոյի Մարտակերտից Օմար էր մտե։ Ես բարթացա Օմար վիրավորներ էի իջեցնում, մեկը ծանր պատկարակի վրա, մի 4-5 հոգի ձեռքից ոտքից նստած են աթոռի վրա։ Որ եկա հասա դեպի Վարդենիս Իստուսու այդ խաչմերուկը Մարտակերտ, Մոնթեն ինձ ձեռքով կանգնացրեց։ Ես իջա, ասեց «Դու շատ լավ բժիշկ ես, ես քեզ պիտի մի ազնվեր տամ»։ Հիմա ինձ ասեցին, որ այստեղ մի կին կա վիրավոր թուրք, մի հատ մոտեցի, տես ինչ ես անում։ Ես մոտեցա, հենց ադրբեջանցիների կրակի տակ էր ընկել այդ թրքուհին, ու վիրավորված էր ուսից, տեսնում եմ մեծ հղիություն ունի, ինքն էլ ենքան շեկ, սպիտակ, այս ականջներին փոքրիկ ոսկի գնդիկներ, ինձ թված ռուսա, հավանաբար մայրը կամ տատը ռուս են եղել իր։ Ես առաջին բուժօգնություն ցույց տվի, իհարկե կինը տրավմատիկ շոկի մեջ էր, ու երկրորդ պատգարակի վրա իրեն պարկեցրեցի, վիրավորներին տարա Ստեփանակերտ։ Վիրավորներին հանձնեցի գոսպիտալ, դե գիտեք Մարտակերտից գալիս եք, սկիզբն է գոսպիտալը։ Բայց այդ թրքուհուն չիջացրեցի այդտեղ, ասեցի բարիս վարորդիս, մեղկա, իրան հարմար չի լինի, կարող է ստրեսներից էլ հանգարշտուտ ծնդաբերի, տանենք ծնդատում, որ հարմար լինի, տարել եմ, հանձնել եմ ծնդատում, գիտես քաղաքի մյուս ծայրամասում, ու մենք հետ ենք գնացել, ես Ստեփանակերտ բերում էի միայն շատ ծանր վիրավորներին, մնացածին դաշտային հոսպիտալ տալիս հետ էի գնում։ Մի 10 օր հետո չերեպնի գլխից ծանր վիրավոր եղավ, ես բերեցի Ստեփանակերտի գոսպիտալ, հանձնեցի, վարորդիս ասի բարի, սարի գնանք մի հատ տենանք թուրքս ինչ եղավ։ Մենք գնացինք ծնդատում, երբ որ մեքենան ուազը կանգնեց ծնդատան բակում, բուժքույրը փայտ էր կոտրում, կացինը բարձացրելա, որ փայտին խփի, ինձ որ տեսավ իջացրեց, ասեց դոկտոր եկ, թորքդ ազատվե, տղայա ունեցե, քեզ ենք սպասում, անուն ինչ դնենք։ Ես ծիծաղալով ասի, որ Արցախում ածով եկեք ամը Արցախ դնենք։ Ու ասեցի, որտեղ է, ուզում եմ տեսնել էլի այդ կնոջը։ Ասեց մտի միջանցքում իր դռան մոտ ավտոմատով զինվոր ա կանգնած, պատկերացնում եք այն ժամանակ, որ մենք կռվողի խնդիր ունեինք, չկար կռվող, կեսը վիրավորվել էին, կեսը զոհվել էին, շատ քիչ էինք, բայևոյ ավտոմատով զինվորին կանգնացրել էին այդ թրքու դռան մոտ, որ հանգարց զոհվածների հարազատները վրեժ խնդիր չլինեին։ Երբ որ ես մոտեցա դռանը, զինվորը մի քայլ հետ քաշվեց, ճանապարհ տվեց։ Ես բոլոր պատերազմներում շատ եմ զինված եղել, Արցախյան են 90-ականներին առավել եւս ատրճանակ, ավտոմատ, ռացիա, ինքնաձիգի փամփշտոցները ու այդ ձեռքի բեկորային նռնակները։ Որ դուռը բացի ներս մտա, մի շատ փոքրիկ սենյակ էր, հավանաբար բժիշկներից մեկի կաբինետը։ Երկու այդ զինվորական երկաթի մահճակալ էր դրած, դռան մոտի մահճակալում պարկած էր այդ կինը, կողքի մահճակալում այդ երեխայի բալուրն էր դրած, փարթամ լավ երեխա էր։ Ես որ դուռը բացի ներս մտա, այս կինը, որ ինձ այդպես զինված տեսա, վախից աչքերը դուրս եկան բներից։ Ես անմիջապես ասի, բաջի, մանն հեքիմ, ես բժիշկ եմ, որ ինքը չվախենա։ Հետո մոտեցա երեխային, այնուց լավ փարթամ երեխա էր, ձեռքս դրի բալուլին, ասում եմ yaxshi օղլան ադն Արցախ, ասում եմ լավ տղայա, ամա Արցախ դրեցինք, հա։ Հետո հիմա ուզում եմ մի լավ բան անել ես կնոջ համար, բայց սաղ զենք զինամթեր կա, հիշեցի, որ դատիվանքից առաջ Մոնթեն երկու հատ են այրոպորտի շաքարներից էր տվել, վրան ինքնաթիռ նկարած երկու բարակ կտոր շաքար։ Ես հիմա իմ ռուսական աղվանկայա հակս, լրիվ գլպանները, հիմա ես սենց այդ շաքարներն եմ մանգալի, ես թուրքինը պարկած զարմացած ինձ անայմ, թե ես ինչ եմ փնտրում ես։ Վերջապես գտնում եմ այդ շաքարները, մի քիչ թուղթը ճմրթված էր, մի քիչ գույնը թափած, բայց ուպակովկայի մեջ, դնում եմ այդ կնոջ պահարանիկի վրա, ասում եմ բաջի, սանն չայ իջիր, օղլան սուտ իջիր, դու թեյ խմի, որ տղան էլ կատ խմի, ու գնում եմ,
Էլ չեմ տեսնում ես այդ թուրքին։ Եկան նկարահանողները, ասեցին տիկին այդա, գիտենք, որ շատ ադրբեջանցիներ եկ առաջին բուժօգնություն ցույց տվել։ Սա Երևան-Բաքու տելեմոստի համար է, մի հետաքրքիր դեպք պատմեք, որ Բաքվում պիտի նայեն։ Ու ես ոնց որ քեզ պատմեցի, տենց պատմում եմ այդ պատմությունը 99 թվին։ Այս Երևան-Բաքու տելեմոստը ցուցադրելուց հետո ես ունեմ այդ զապիսը։ Թուրքերը սկսեցին սոցցանցերում գրել, որ ես երեխաներին սայլարկա եմ սրսկել, չգիտեմ ինչ փորձեր եմ արել իրենց երեխայի վրա։ Ասում եմ դա բացառվում է։ Նախ 90-ականներին մեր պրակտիկայում ընդունված չէր, երեխաներին առանձին էին պահում, մորը առանձին։ Նոր մոտ էին դրել երեխային, որ մայրը չանհանգստանա, թե որտեղ է իր երեխան, առաջին։ Երկրորդը ասում եմ, մենք կռվող չունեինք, ավտոմատով զինվորին կռվի դաշտ չէին բերել, կանգնացրել էին այդ կնոջ պալատի մոտ, որ հանկարծ չմտնեն վրեժխնդիր չլինեն։ Եվ երրորդը, բոլոր նոր ծնված երեխաներին պատվաստում են անում, որ շրջապատից ինֆեկցիա չվերցնի։ Հավանաբար այդ պատվաստումն են տեսել ու ասում են, որ այդ երեխան, իսկ ինչի չեն ասում, որ այդ պատերազմական շրջաներ, ադրբեջանցիները հարձակվել էին մեր վրա, ինքը հղի ա եղել, գուցե ստրեսներ ա տարել, գուցե ինչից կամ գուցե իրենց մոտ բնածին արատներ ունեցող հարազատ Կամ գուցե հենց իրենք են ինչ-որ մի բան արել։ Ահա, ես չեմ կարող ասել։ Հետո դրանից հետո էլ չեկան, երևի թե որ ցույց են տվել այդ հետաքրքրվողներին, նրանց բավարարել այն պատասխան, էլ չեկան։ Բայց այդ կինը, որը հաստատել է ձեր խոսքերն, երբ նայել է այդ տեսագրությունը, հենց այն կինն է եղել։ Հա, ասեցին, որ ինքը ճանաչել է ձեզ, գտել ենք ձեր թուրքին, հենց այդպես էլ է։ Ես ասի, հա, կարող է իմ թուրքը չի կարող, ասե չէ, ինքը ձեզ ճանաչել է։ Ու այս մի պատերազմ, վերջի պատերազմի ժամանակ, ուրեմն վերցրել են այն 90-ականների նկարը, որ դրել են, ավելացրել են մի հատ էլ կին բալուլը գրքին, իբրև էդի այդ Արցախն է, ես իմ ընդ Ալիբելիա ինչ են աննը դրել, որ իբրև թե ես որ տարել եմ, այդ երեխուն պատվաստել եմ ծնդատանը, պատկերացնում ես, որ ես ոչ մի կապ չունեմ ծնդատան հետ։ Հետո բերել եմ բալունը, տվել եմ մորը, ասել եմ ինքը երկար չի ապրելու, դու գիտես թե ինքը պետք է ապրի մեծանա գա մեր դեմը կռվի, իբրև տենց բաներ եմ ասել։ Էդի տենց բանանող լնի ավտոմատը կդնի, այդ կնգան հղի, դե կսպանը երեխուն էլ հետը։ Էլ ինչի չարչարվում, բերում, հələ մի հոսպիտալ էլ չէի պարկացնում, քշում քաղաքի մյուս ծայրը ծննդատուն էի տանում։ Զինվոր կողքը պահակ։ Հետո գնում էի տեսնելու, թե իմ թուրքն ինչ եղավ ծնդաբե։ Հələ դուք դրանց մտածելակերպ էլի, այն որ ասում ամեն մեկը իր փչացածության աստիճանով է դիմացի։ Ադրբեջանցիներից ավելի սպասել պետք չէ։ Սպասելու չի, ինչ է, 90-ականների նկարները դնում էին, մորթելու են, քրթելու են, 50,000 եվրո են գլխի համար խոստացել, խացյա 90-ականներին $5,000 էին խոստացել։ Դե լուրջ գումար է այն Ես ժամանակ։ վերջերս մի շատ կուլտուրական կոմենտ ստացա, ես նամակ ստացա Ադրբեջանցուց։ մեսիջ, հա, այդպես քաղաքավարի ադրբեջանցի ես դեռ չէի տեսել։ Գրում է բարև Աիդա, ռուսերեն իհարկե։ Ինչպես ես։ Հələ սիրտը չի ճաք է մեռնես, որ Շուշին վերցրել ենք։ Մոտավորապես հələ ինչքան կապրես ու կդիմանաս։ Անկեղծ ասած, ես սենց քաղաքավարի ինձ մահ ցանկացող հələ չէի տեսել էլի, այդպես քաղաքավարի։ Դե ադրբեջանցիների ձեռագիրը ինչպես տեսնում եք, չի փոխվում։ Մենք չենք երբեք չի էլ փոխվելու, դրանք միշտ եղել են Ենիչեի ու մնացել են Ենիչեի։ Ես հիշում եմ 92-ին մի ծանր վիրավոր ադրբեջանցի տարա մեր դաշտային հոսպիտալը, Ցեխինձորի հոսպիտալ էր կոչվում, պալատկեկի տակ։ 5 ժամ այդ թուրքին վիրահատել էին, երբ որ ես հետագայում մեր վիրավոր զինվորներին բերեցի, նոր էր վերջացել իր վիրահատությունը, ու ոչ մի կերպ ինչքան չարչարվում է, նարկոզից դուրս չի գալիս այս թուրքը։ Դուք բժիշկները խառնվել են իրար, այս նարկոզ տվող Պավլիկը,
ասենց խփում այրեսներին, զարթնի, 5 ժամ չարչարվել ենք քո վրա, դուրս արի նարկոզից, վերջը հանեցին նարկոզից։ Դրա համար գիտեք վատը ինչա, որ մերոնք համեստորեն ու խուն ու համրի պես լռում են։ Նրանք եւ 90-ականներին եւ հիմա չգրեցին, այս պատերազմի ժամանակ էլ են թուրքը գերուն վիրահատել փրկել։ Եղածը անգամ չեն ներկայացնում։ Եղածը չեն ներկայացնում, որ մեր բժիշկները ինչեր են արել հենց իրենց գերիների համար, պատկերացնում եք դուք։ Այդ Քարվաճարի վերցրած դե բոլորը չէին հասցրել փախնեին, ուժ բացեցին Օմարի Լեռնանցքը, բավականին գերիներ էին ընկել։ Ես մտա այդ գերիների մոտ, որ մտա, այնտեղ գերանների վրա գերիները նստած էին, տարբեր տարիքի կին, տղամարդ եւ երեխաներ։ Հիմա այս առանձին մի քիչ հեռունգած գերանի վրա մի հատ 5 տարեկան տղա է նստած, ոնց որ ասկոլկան այս քթի ոսկորը սենց պոկե տարել էր, բինտը այնքան վաղուց էր վրան դրված, որ սենց սև էր այդ բինտը։ Երբ որ մոտեցա ու բժշկական պայուսակս բացեցի, մի քիչ հեռու գերանի վրա նստած էր մի հատ կին, ու մոտ մի տարեկան երեխայի կրծքով կերակրում էր։ Երբ որ ես մոտեցա այս տղային, այս կինը երեխային իջացրեց ու մոտեցավ մեզ։ Ես հասկացա, որ տղայի մայրն էլ ինքը։ Մայրը մոտեցավ, հիմա դե թուրքերը ասում են հայ բժիշկները մորթում են, քրթում են, սայլարկա են սրսկում, մոտեցել ասում է հեքիմ, Ալլահ, թորփախ, քորպա, ես հասկացա, որ ասում է ինքը փոքր է, կապ չունի այս պատերազմի հետ։ Ես հիմա ուզում եմ պոկեմ այդ բինտը, բայց շատ ամուր է կպած, ասում եմ բաջի գյալ բուրա, տեքին ստեղ արի։ Ու հասկացնում եմ ձերքով, որ արի դու պոկի, ես գիտեմ, որ եսա պոկեմ, արյուն է գալու։ Եկավ բռնեց, ուզեց պոկի, տեսավ բինտը կպած, իող, հեքիմ, իող, մայրա, սիրտը չտարավ։ Հիմա ես պոկեցի, արյունը լցվեց, ես լվանում եմ վերքը, երեխեն լացում է, այդտեղ արդեն ես լվանում վիրակապում եմ, այն կողմից գալիս է մի տարեկան երեխան, ուրեմն գալիս է դեպի մայրը, իջել է, կուշտա կուրծքը կերել է, լայն ժպտում է, ուներ ընդամենը 4 ատամ, լայն ժպտում է, ծապ տալով գալիս է ու բերանի այս անկյունից մոր կրծքի կապն է իջնում։ Դուք չեք իմ երեխեքը սենց եկան աչքիս առաջ, դուք չեք պատկերացնում թուրքի երեխայի համար ես ինչ ապրեցի, ու պատկերացրեք միշտ գրպանումը շաքար հետա, այդ գրպանի շաքարները հանել եմ, տվել եմ ես երեխու ձեռքը, ես կին ասում է հեքին, չող սաղոլ, իրանք որորնում են կամ շատ ճիշտ բան են ասում են ալլահ թորփախ, աստված ու հող, հեքին, չող սաղոլ, ալլահ թորփախ ու էլի բաներ ասում։ Երբ որ ես երեխան լաց եղավ, ես տեսա, որ թարախային անգինա է տանում։ Ձերքս դրի ճակատին երևի 30-40 աշճան տաքություն ուներ։ Երբ որ ես գերիների տեղերը տվի վերջացրի, գնացի ասում եմ Նորիկ ջան, այնտեղ մի հատ 6-7 տարեկան երեխա կա, թարախային անգինա է տանում, բարձր տաքություն ունի, իրան գոսպիտալ պիտի ուղարկվի։ Ասեց կուղարկենք դոկտոր, ասում եմ Նորիկ ջան, բայց գիտես մայրն ու մի տարեկան երեխեն հետն են, դրանց բաժանել պետք չի իրարից, կկորցնեն իրար։ Ասեց իրար հետ կուղարկեմ դոկտոր, իսկ Նորիկին թուրքերը գցել են Շուշիի բանտը մինչև իր հրամանատար լինելը ու կտտանքի էին ենթարկել ու ամբողջ են պատերազմի ժամանակ քանի դեռ չէին սպանել Նորիկ Դանելյանին ես զարմացած տեսում էի նրա մարդկային վերաբերմունքը գերիների հանդեպ Ցավոք ինչը չես ասի ադրբեջանցիների մասին ընդհանուր մինչև հիմա մենք այնտեղ ունենք գերիներ եւ այն մեր գերիները, որոնք վերադարձել են, հնարավորություն ենք ունենում նրանց հետ շփվելու, կան իհարկե բացառիկ դեպքեր, երբ հանդիպել են մարդկանց, որոնք գտասիրտ են եղել, բայց մեծամասամբ դա եւս չի խանգարել, որպեսզի այնտեղ հատուկ բանտերում մերոնց տանջեն, կտանքների ենթարկեն։ Ես չեմ կասկածում։ Ինչևէ, Տիկին Այլա, դուք մեկ անգամ նշեցիք, որ չեք պատկերացնում
եթե էլի պատերազմ լինի, դա Արցախյան առաջին ազատամարտից հետո Հա։ արդյոք դուք կկարողանաք նորից գնալ մահվան բերան։ Հա, Ինչպես ստացվեց, որ դուք երկրորդ պատերազմին եւս մարտի դաշտում եք, ինչպես կարողացաք։ Գիտեք, ես այնքան դաժանություններ, զրկանքներ, դե ես 4 անգամ վիրավորվել եմ Արցախյան պատերազմում։ Ես մտածում եմ, որ ես որ վերադարձել եմ, սա հետադարձ հայացք որ գցում զարմանում եմ, թե ոնց եմ այդքան տարի, այդքան բանին դիմացել, այդքան բանի մեջով անցել, բայց միշտ մտածում եմ, տեսնես, օրինակ մինայի վրա պայթելա, գնում եմ ես մի ոտը վերցնում եմ, այն մի ոտը վերցնում եմ ու ոտքերը նոր ակտրվել, ոտքի ջլերը այս մատերից տակ խաղում է։ Հա, ուժս կինոյում տենց բան չեք տեսնի։ Կամ Օմարի Լեռնանցքից Զոդի ջոկատից Պերջանոնով մի տղայի է միջացնում։ Փշրված է այս այտոսկրը, անխոշոր անոթ է վնասվել։ Դրսից փակում եմ արունը բերանի մեջ ա լցվել։ Ուրեմն ես նստել եմ մեքենայի մեջ պատգարակի վրա, իր գլուխը դրել են ծնկներիս, ես այս 4 մատերից բինդեր եմ փաթաթել, մի ձեռքս մցրել եմ բերանի մեջը, մյուսը դրսից սեղմում եմ, որ մի կերպ խոշոր անոթ ա, արունը դադարացնեմ, ամառ ա, իմ հագին դեղին մայկա էր, հիշում եմ, արունը արմունկներիցս կաթում է, ու ես սենց պտի 40 կիլոմետր տանեմ ես տղային, Օմարի Լեռնանցքից եմ իջացնում, որ տանեմ ես հասցնեմ այդ ժամանակ գոսպիտալը Ցխին ձորում էր։ Հիմա գնում ենք վարորդին բարիս ինչքան կարաս արագ քշի, արունը կաթում է, բարիս ինչքան կարաս արագ քշի, եկանք հասանք Չլդրանի մեջ, անտառի մեջ մեքենա կանգնեցի, դե ես հատակին եմ նստած, բարիս ինչի կանգնեցին, ասեց դուխտուր, ռոլեսը ճամփեն փագել է, ռոլեսն էլ այդ սապյորների հրամանատարն էր, ասի մի հատ կանչի թող գա ստեղ, այս ռոլեսը որ չեկավ այս կորիդորը բացեց, որ չտեսավ այդ տեսարանը, մի ձեռքս բերանի մեջ, մեկը դուրս, արունը կաթում է, մի հատ սենց Պերջանոնով տղա էր, 2 մետրանոց, պարկած գլուխը ծնկներիս վրա, ռոլես ինչի ես փագե ճանապարհը, ասես դոկտոր հենց նոր ստե 8-րդ մեքենան պայթեց, նորի գնասելա ոչ մի մեքենա չանցնի, հենա բուլդուզերը նոր ճանապարհ է բացում, նորիկ ռոլես էդի քանի ժամ կտևի, ասես դոկտոր մի 4-5 ժամ էլի, պետք է ծառերը քո քահանանի, ասում եմ ռոլես 4-5 ժամ կապրի ես վիրավորը, բաց հարա անցնենք մենք։ Անցակ։ Բաց հարա մենք անցնենք, կարող է պերջի կյանքը փրկել կայնանք։ Այս վարորդս, որ Սումգայիթից հազիվ մազապուրց փախ եկել էր Ղարաբաղ, կնոջ 2 տղայի հետ, թեքվեց ինձ մի խեղճ հայացքով նայեց իմ վրա, ասի Բարիս ջան, մատաղ, եթե մեր ճակատին գրած է, այս տարիքում պտի զոհվենք, կսպասենք այս մինայից կանցնենք ուրիշի վրա կպայթենք, քշի գնանք, կարող է պերջի կյանքը փրկենք։ Բարիսը շփտաց, սենց գլուխը թափ տվեց ու քշեց։ Մենք անցանք այդտեղով, հասել էինք արդեն գոսպիտալ, պատգարակն ենք իջացնում, լսում եմ, որ մի մեքենա էլի պարտադրեմ, մտել ու պայթել է հենց այդտեղ մինայի վրա։ Լավ էր, որ հացի մեքենա էր, գրուզավիկ էր, վարորդին բան չէր եղել։ Ու ասում տեն մեզ Բարիս, տեն մեզ, մեր ճակատին գրած էր, որ մենք պետք է չմահանանք, բայց հետո Բարիսը հորադիս զոհվեց։ Մենք սպասում էինք, որ առաջ գնանք, արդեն դեպի Զանգելան պետք է գնայինք, սպասում ենք հրամանի, ուրեմն մեծ գրադի արկղերը, սնարյադները շարված էր 4 կողմով, տղամուրը նստած կարդ էին խաղում այդ գրադի արկղերի, այս մեջտեղում նստած կարդ էին խաղում, ես էլ հենված իմ ինքնաձիքին, նայում եմ իբրև ոնց են կարդ խաղում, բայց մտովի տուն եմ գնացել մայրս, երեխաներս, մտածում եմ, մեկ էլ մեկը վազելով եկավ ասեց, դոկտոր, ընկերս ընկելանդ է փորը բռնելա չի կարում վեր կենա, մի հատ արի տես ինչ ա եղել էլի, ես վերցրեցի իմ պայսակը վշկական ու ինքնաձիքը մենք ոչ միտեղ չենք թողում, անպայման մեր հետ տանում ենք, ու գնացի իր հետ, որ ցույց տա ընկերը որտեղ անգած, մի քիչ հեռացա ես այդ տեղից ու թուրքի գրադի սնարյադը ընկնում է ուղիղ այդ կարդ խաղացողների մեջ,
22 հոգի տեղում զոհվում են, բավականին վիրավորներ կային, ես արդեն էլ մոռացած են փորը բռնածնգածին վազելով հետ եմ գալիս, ուտեղ զոհվեց Բարիսը ու իմ սպասածելներից մեկը Աշոտը, որի հարսանիքը 3 ամիս առաջ էր եղել այդ սրահում, այդ նույն սրահից 3 ամիս հետո իր թաղումը տեղի ունեցավ։ Տիկին Այդա, դուք մեկ անգամ ասել էիք, որ Եռաբլուրում ամփոփվածներին Երանի, նրանք ժամանակին կարողացան մահանալ։ Ինչու Երանի նրանց։ Նոր էի վերադարձել 94 թվականի հունիսին ես վերադարձա պատերազմից, երբ որ ինձ արդեն հրավիրել էին ազգային անվտանգություն աշխատելու, ես մտածում եմ 2 տարի Հայաստանում չէի եղել։ Ես 2 անգամ եմ այդ ամբողջ ճոկատներից միջև պատերազմի ավարտը եկել, մի անգամ բերել եմ խելագարված տղաների, ճանավար տղաների, որ խելագարվել էին չդիմանալով այդ ամենին, հանձնել եմ Նորքի հոգեբուժարան, երկրորդ անգամ էլ վիրավորներ եմ ուղղաթիռով բերել, հաջորդ օրը արդեն դեղորակ վերցրած հետ եմ թռել։ Չի եկել, վաղուց Հայաստանում չի եղել, երբ որ ես եկա տեսա Հայաստանը ծախած, բաժան արած, որ մարդիկ արդեն սոցիալապես անապահով, ես գնացի Եռաբլուր, կանգնեցի Եռաբլուրում իհարկե այն ժամանակ այսքան մեծ չէր Եռաբլուրը, կանգնեցի ու ասի Երանի ձեզ, որ դուք ճիշտ ժամանակին զոհվաք, չտեսաք ինչ եղավ հաղթանակից հետո, որովհետև մենք ուրիշ էինք պատկերացնում հաղթանակից հետո, ուրիշ ձև էինք դա պատկերացնում։ Ինչ եք կարծում, այս պատերազմից հետո, ինչպես ասում են, խելքներս, գլուխներս կհավաքենք, կփոխվի այն Հայաստանը կգա, որ դուք երազում էիք պատերազմից վերադառնալ ու տեսնել։ Ես վախենում եմ, որ մենք չտեսնենք այդ Հայաստանը, շատ եմ վախենում, որ այդքան չապրենք, որ տեսնենք, բայց շատ եմ ուզում, որ Հայաստանը, ես միշտ պատերազմի ժամանակ, գիտեք ոնց եմ պատկերացրել Հայաստանը, իմ դասագրքում ոսկե քաղաքը դաս կար, տեղյակ եք այդ դասից, ու ինձ միշտ թվում էր, որ ես կգամ կտեսնեմ, Հայաստանը ոսկե քաղաքն է դարձել, ու ես եկա տեսա մի սարսափելի մի բան, դրա համար գնացի Եռաբլուր ու ասի Երանի ձեզ, որ ժամանակին զոհվակ, չտեսաք ինչ եղավ հաղթանակից հետո։ Դուք ձեզ գնահատված կունեք։ Գնահատում։ Անկեղծ եմ ասում, գիտես, մենք չենք մտածել, երբեք չես պատկերացնի, որ հաջորդ արկի պայթունից կամ կրակոցից հետո դու ողջ կմնաս, որ գազ քեզ գնահատեն, չգնահատեն, բայց որևիցե ազատամարտիկ, որևիցե ղեկավարի օրոք չի գնահատվել։ Շնորհակալ եմ ձեզ Տիկին Այդա, շնորհակալություն, որ դուք մարտի դաշտում զինվոր եք մնացել, շնորհակալություն, որ գերիների հետ մարդասեր եք եղել ու շնորհակալություն ձեր անգնահատելի ծառայության համար, շնորհակալություն, որ դուք նաև նույն ոգով դաստիարակում եք սերունդներ ու շնորհակալ եմ այս զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։